Դու այսօր վարվում ես մի պայծառ աստղի նման, ու բաժանում ժպիտ ծաղկած գարնան։ Քեզ հետ հիմա ամբողջ աշխարհն է երազում, կարծես, տես թե ինչքան սրտեր են սիրում քեզ։ Հազար-հազար բարի խոսքեր են քեզ համար բերել, ու համբույր։ Կյանքը երաժշտության մեջ։ Երաժշտությունը կյանքի։ Գագիկ Մկոյանը 50 տարեկան է։ Դիտեք հոբելյանական ֆիլմը հուլիսի 14-ին ժամը 22:20 ցայգի եթերում։